There is a house in New Orleans they call the rising sun, and it's been the ruin. Ես ծնվել եմ Լիլիթ Սարգսյանը 1990 թվականին, 40 օրեկանից դեռ չլրացած տարել եմ Մանկատուն, այնտեղ ապրել եմ 5 տարի, 5 տարեկանից հետո տեղափոխել են տուն են տարել, հետո նորից վիճակի չեն եղել պահելու, ընտանիքի վիճակը այնպիսին է եղել, որ ոչ բարվոք վիճակ, տարել են գիշերօթի, ընտանեկան վիճակը կայուն չէր, որ բոլորն էլ վատ շրջապատի մեջ էին, թմրադեղերով էին զբաղվում, ասենք տարբեր բնակավարի մարդ կարող էր մտնել դուրս գալ մեր տունը։ There is a house in New Orleans they call the rising sun, and it's been Որ միշտ ասենք իմ ընկերներին կամ ընդհանրապես չեմ ճանաչել, օգնություն եմ ցուցաբերել, ինձ դրա հետ կապված ծեծել են, փորձել ենթարկել, բայց հետո ասենք իրանք հասկացել են, որ մի փոքր ունեմ լեզու ու կարողանում եմ ինքս ինձ պաշտպանել, վերջում դուրս եմ եկել, բայց նաև եղել է դեպքեր, որ այնպես են արել, որ փորձեն ավելի մի ձևի վնասեն ինձ ծեծի, ենթարկեն ուրիշ մարդիկ, որ չնկատեն իրանք են, բայց ասենք քանի որ ես այդ տարբեր բնակավարի մարդկանց հետ շփվում եմ ու հարգանքի խելացիության շնորհիվ ունեի շրջապատ, որ ասենք իմ կողքին կանգնած էր։ Նկարչություն միշտ սիրել եմ, բայց երբ արդեն դպրոցը սկսեցի ավարտել, ինձ ընդհանրապես միշտ ասում են իրավաբանական տուր, քո մոտ քեզ մոտ լավ կստացվի, բայց ես չեմ սիրել, ես սիրել եմ մարդու իրավունքները պաշտպանեմ, եթե ասենք փորձեր եղել են, բայց ես սիրում եմ նկարչությունը, բայց հիմնականում, երբ որ սկսեցի արդեն արվեստի մեջ խորանալ, դա եղել է ուղիղ դպրոցում, այնտեղ ավելի շատ սկսեցի նկարել ու փորձել ավելի խորանալ, բայց երբ որ արդեն սկսել էի սպորտով զբաղվել, թայքվանդոյով, որ Հայաստանի առաջին տեղի չեմպիոն դարձա, փորձում էի ֆիզկուլտ ինստիտուտ տալ, այնտեղ չստացվեց, պետական քննությունների մասնակցեցինք, հետո վճարումների հետ կապված խնդիրներ ծագեցին, մի խոսքով չստացվեց, բայց բարին էլ դա էր, ես քանի որ սիրում էի իմ արվեստը, գնացի այդ ճյուղով ու ընտրեցի մասնագիտության քանդակագործությունը, գեղարվեստի պետական քոլեջում, ներս սկսած տնօրենությունից ինձ շատ օգնեցին, 7 անգամ մասնակցել եմ ցուցահանդեսի, 6 պատվոգիր լավագույն գործեր, որպես ու տարբեր առիթներում ընդհանրապես չեմ սիրում ինձ կոմպլեքսավորված պահել, չեզոք պահել, որտեղ ինչ-որ մի մրցում կամ ցուցահանդես լինում էր, միշտ փորձել եմ մասնակցել ու ստացվել է, Հյուսիսային պողոտայում եմ 2 անգամ մասնակցել, անտարբեր խորագրով քանդակե, անտարբերը, որ ինքը անկախ ամեն ինչից, ինքը հումորի կերպարի մեջ փորձում է ավելի հանգիստ ապրել կյանքում։ There is a house in New Orleans they call the rising sun, and it's been the ruin of many's a poor boy. Ես փոքրից միշտ սիրել եմ ինքս ունենալ իմ ամեն ինչը, քանի որ այնպես է ստացվել, որ ընտանիքում երբեք ոչինչ չեմ ստացել, ու ես փոքրից 8 տարեկանից աշխատանքների մեջ եմ տարբեր, ամեն տարբեր տեսակի, ադի-բուդի եմ վաճառել, արևածաղիկ, փուչիկներ, հետո ընթացքում, որ տարիքում ավելի մեծացել եմ, մոյկայում եմ աշխատել, հացի փռում եմ աշխատել եմ,
ու իսկ 13-ից հետո, 14 տարեկանից հետո զբաղվել եմ 3 տարի շինարարությամբ, սկզբում ուղղակի որպես բանվոր, բայց այնտեղ մի բան էլ ասեմ, չեմ իմացել, որ ես ինքս աղջիկ եմ, տղու կերպարով անունս Արմեն, այսպես, հետո բացահայտվում էր, բնական է շատ խաբել չէր լինի, բայց հնարավոր էլ չէր, ինձ աշխատանք էր պետք, իսկ ես նախընտրում էի ավելի լավ ինչ-որ մի դժվար գործ անել, քան ուղղակի գնալ ինչ-որ մեկից փող մուրալ, կամ խղճահարություն առաջացնել, որ քեզ գումար տան, կամ ամենահեշտ տարբերակը աղջիկների մոտ ընդհանրապես, որ շուտ են կոտրվում կյանքից, որոշում են մարմնավաճառ դառնալ, իրենց դարձնել շարժիչ մեքենա, որը որ իրենց ավելի է դժբախտացնում, կրել եմ քարեր, ավազ, հետո զբաղվել եմ այդ դախի գործով, պատշարել, սկզբից դժվար էր, հետո ավելի սկսեցի աճել, հետո ալուրի հետ կապված ալուրի ցեխում ֆուրեր ենք դատարկել ու տարբեր ընկերներով աշխատել ենք, տելեպուզիկ եմ աշխատել, պատվերների, համերգների եմ գնացել, որպես պարող եմ աշխատել, սպորտային պարեր, հետո իմ մարզիչի շնորհիվ, որ տեսնում եմ մարզիչը, որ աճ կա իմ մեջ, ինքը որպես պրակտիկա ուղարկեց հենց Զեյթունի մանկատունը, այնտեղ ես պարապացնում էի թայքվանդո երեխաներին, ովքեր որ թույլ են ուժ ունենան, բայց ոչ թե միայն փորձում էի ուժ տալ իրենց, նաև խրատել եմ, որ ուժը առաջնային չէ, երկրորդական է կարևորը ուժը, ու որտեղ որ ես եմ ժամանակին եղել, հատուկ կրթահամալներից մեկում, այնտեղ երեխաների նկարչություն եմ տալիս, ու սպորտ, թայքվանդո, իմ հետ կապված այդ մենալու շրջանում, հիմա էլ նորից փորձում եմ ինչ-որ այդպիսի բաների մեջ մտնել, ու զբաղվում եմ բարեգործությամբ, արդեն 5 անգամ մանկատան բարեգործության հետ կապված ահագին առնչություն ենք ունեցել, բայց ոչ միայն իմ ուժերով, եղել եմ, որ եղել եմ մենակ, որ իմ ուժերով եմ գործել այդ ամեն ինչը, բայց հիմնականում գեղարվեստի պետական քոլեջի ուսանողների կողմից ու դասախոսների կողմից ու տնօրենի աջակցությամբ։ Չի լինի այնպեսի վայր, եթե իրավունք չկա աշխատելու, քեզ չփորձեն շահագործել, դա նորմալ է, ինքս էլ ես ընկել եմ շահագործման մեջ, այսինքն, երբ որ սկսել եմ աշխատել, ինձ գումարա պետք է եղել, ես պետք է իմ ընտանիքին փորձեի իմ ծնողին ինչ-որ մի բանով օգտակար լինել, փորձում էին առթավորվել, դե քանի որ փոքր ես, օրինակ սովորական աշխատողը, որ իրավունք ուներ, կարող էր կրկնակի գումար ստանալ, ես դրա մինիմում, կարող է 500 դրամ ինձ ամբողջ օրվա համար, իմ աշխատանքի համար տային, ու տենց աշխատել եմ, տենց փորձ ունեցել եմ ձմերուկների հետ կապված, երբ որ աշխատում էի, տելեպուզիկ որպես որ աշխատում էի, այնտեղ սկզբնականում շատ քիչ էին վարձատրում, հետո ընթացքում, եթե զգում են արդեն դու այն մարդը չես, որ կարելի է կամ վստահելի մարդ ես, կամ իրենք քեզ ընդունում են որպես մարդ, կարող են ավելի շատ տալ, ինչը որ կտային, ասենք, չափահասին։ Այդպես, բայց ասենք, իմ մոտ յուրաքանչյուր տեղում սկզբում է խնդիր լինում, հետո խնդիր չեմ ունենում, ընդհանրապես դենց է ստացվել, որ սկզբից խնդիր եմ ունեցել, բայց հետո ուրիշներին եմ օգնել, որ իմ խնդիրը չունենան իրանք։ Ուղղակի ես թեկուզ իմ կյանքն հենց այնց դաստիարակ է, որ ես ինքս եմ ինքնադաստիարակվել ու յուրաքանչյուր տեղ ոչ թե ինչ-որ տեղ միշտ գաղափարին տեղ են տալիս ու եթե շնորհքով ես քեզ պամակախ ամեն ինչից դու ինչ վիճակում ես լինում։ Երբ որ ուրիշի ձեռքի տակ ես սկսում աշխատել, քեզ չեն գնահատում, միշտ այդպես քո մոտ առաջ է գալիս, որ դու ինքդ ունենաս քո աշխատանքը։ Այսպես ասեմ, օրինակ վերեմ, ես երբ որ ադի-բուդի էի ընդունվել գործի վաճառում էի, ես ահագին քիչ էի ստանում ու կողքից էլ իմ ընկերներին գալիս էի, եկեք, նստենք ադի-բուդի ուտենք եւ այլն։ Մտածեցի, ես ինքս ապարատ փորձ եմ ունենալ
Այդպես ուրիշ աշխատանքների մեջ, տելեպուզիկ որտեղ որ աշխատում էի, հավաքեցի, հետո ես ինքս ապարատ ունեցա ադի-բուդի, արդեն ինքս էի իմ տնօրենը ու ինպես ովքեր որ ասենք կարիք ունեին աշխատելու, իրենց հետ էինք աշխատում, բայց աշխատող տենց այդպիսի հարաբերություններ Just call out my name, I'll be there in a hurry. You don't have to worry, but baby there ain't no mountain high enough, ain't no valley low enough, ain't no river wide enough to keep me from getting to you, baby. Երկուսից արդեն քանդակներ, սուվենիրներ, տարբեր խանութների հետ գնում զրուցում, գործեր էի տալիս, վաճառում էին, լինում էր, որ կեսը սկզբնականում էի վերցնում, լինում էր, որ ոչ վաճառվելուց հետո էի վերցնում, հետո դա աշխատելու դեպքում լինում էին մարդիկ, որ պատվեր էին տալիս, հույսային պողոտայում եմ աշխատել, ճիշտ ներկապային չեմ աշխատում, որովհետև ցրտերը նորից ընկան, որպես նկարիչ եմ աշխատել. There is a house in New Orleans they call the rising sun, and it's been the ruin of many's a poor boy. Կուզեի, եթե ես հնարավորություն ունենայի, կյանքումս շատ բաներ կփոխեի, ինչը որ չեմ կարողացել փոխել, բայց եթե փոքր ես, այդ տարիքում չես կարող շատ բան անել, իսկ եթե այսպիսին ես հասկացողությունը ունենայի, որը որ չէի կարող ունենալ, ամեն ինչ ավելի ուրիշ կլիներ։ Ու եթե մի բան հնարավորություն լիներ փոխելու, ուղղակի կուզենայի մայրս սաղ լիներ, թեկուզ նույն դժվարին պայմաններով, բայց կուզեի ողջ լիներ, ու այն ինչի, որ հիմա ես հասել եմ, ինքը գուցե տեսներ ու իրոք հպարտանար ինձանով անկախ ամեն ինչից։ My mother was a tailoress. She sewed my new blue jeans, and my father was a gambling man down in New Orleans. Now the only thing a gambler needs is a suitcase and a trunk. Երբ որ ես հասնեմ այն ամենին, որ հնարավորություն կունենամ մանկատուն բացել, բայց անունը մանկատուն չեմ դնի, լրիվ ուրիշ ուղղակի տուն կասեմ կամ օջախ կանվանեմ, որտեղ որ անօթևան երեխաները, ինչպես ես նախկինում, կգան կապրենք այդտեղ, ու բարեգործություններ, այսպես, ու վերջում, երբ որ գտնեմ ինձ համապատասխան մարդ, ով ունի լավ տվյալներ, ու մարդ լինելու մեջ, իրեն նյութական ինձ ընդհանրապես չի հետաքրքրի, լինի մարդ հոգով ուժեղ լինի, դժվարություններ տեսած, որովհետև երբ որ մարդը շատ փափուկի մեջ է ապրում, այնքան ամեն ինչով ապահովված է լինում, երբ որ ընտանիք է ստեղծում, մի փոքր խնդիր կարող է իրենց տրեսային վիճակի մեջ գցել ու ինքը սխալ ապրել։ Հուսով եմ նաև կգտնեմ իմ կեսին։ And 1, 2, 1, 2. Now if you need me, call me, no matter where you are, no matter how far, don't worry, baby, just call out my name, I'll be there in a hurry, you don't have to worry, but baby there